Arachinii eterum de ratuțian jame, tagavarum Artur Aghabekyanne, varikesor. Bajanort agrevec arachin de ratuacani YouTube-ian, e Facebook-ian aliknerin, dar se cumer hai duș hazara vor bajanort neriț. Ana ceartă e catuțiun stana lui Hamar, chisve cumer haotum nerov, e lurelito arcum nerov. Երեք Արցախի ոստիկանության Մարտունու շրջանային բաժնում հաղորդում է ստացվել, որ երբ Մարտունի քաղաքի բնակիչները Բերթաշեն գյուղի վարչական տարածքում արտեզյան ջրհորի նորոգման աշխատանքներ են կատարել, ադրբեջանական մարտական դիրքերից հրաձգային տարբեր դրամաչափի զինատեսակներով կրակ են արձակել նրանց ուղությամբ։ Հրադադարի ռեժիմի խախտման պատճառով դադարեցվել են նորոգման աշխատանքները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Սպիտակ տանը հանդիպել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Քննարկել են տարածաշրջանային եւ ավելի լայն արտատարածաշրջանային անվտանգային իրավիճակն ու մարտահրավերները։ Գրիգորյանը ներկայացրել է հայկական կողմի մոտեցումները մի շարք կարևոր ուղղություններով։ Քննարկել են երկկողմ հետաքրքրության հարցեր, մասնավորապես շեշտել են երկկողմ համագործակցության զարգացումը էներգետիկայի, տնտեսության և ժողովրդավարության շրջանակներում։ Հայաստանի և Ֆրանսիայի արտգործնախարարները քննարկել են տարածաշրջանում անվտանգության և կայունության հարցեր։ Ֆրանսիայի արտգործնախարարն ընդգծել է, որ միայն միջազգային իրավունքը հարգող և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության այնտեղ ապրելու հնարավորությունը երաշխավորող համաձայնությունը հնարավոր կդարձնի Հայաստանի և Ադրբեջանի միջև արդար ու տևական խաղաղության։ Կատրին Կոլոնան շեշտել է, որ հայերը պետք է հնարավորություն ունենան ապրել Լեռնային Ղարաբաղում իրենց իրավունքների և մշակույթի հարգմամբ։ Ֆրանսիան մոբիլիզացվել է այն արդար խաղաղության համար, որը հարգում է միջազգային իրավունքը, Թվիթերում գրել է Կատրին Կոլոնան, գրությանը կից Սյունյաց բնապատկերից լուսանկար հրապարակելով։ Նա Արարատ Միրզոյանին փոխանցել է, որ Ֆրանսիան աջակցում է Հայաստանի Ադրբեջանի հետ բանակցությունների միջոցով խաղաղության հասնելուն ուղղված ջանքերին և Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի իրավունքների պաշտպանությանը։ Փարիզի քաղաքային խորհուրդը միաձայն կողմ է քվեարկել Արցախին 20,000 եվրոյի մարդասիրական օգնություն ուղարկելու նախաձեռնությանը։ Հեղինակը Փարիզի փոխքաղաքապետ Արնո Նգաչյանն է, որը հույս է հայտնել, որ օգնությունը կկարողանան անցկացնել Լաչինի միջանցքով և այն հասցեատերերին կհասնի։ Նա հիշեցրել է, որ վերջերս ֆրանսիացի պատգամավոր Նատալի Լուազոն այցելել էր Լաչինի միջանցք, ինչի համար ենթարկվել էր Ադրբեջանի իշխանության սպառնալիքներին։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը Թվիթերում անդրադարձել է Հայաստանի տարածքն իբրև ադրբեջանական ներկայացնելու հերթական դեպքին։ Ադրբեջանական հեռուստատեսությամբ եղանակի տեսության եթերում Հայաստանը ներառյալ մայրաքաղաք Երևանը ներկայացվում է իբրև Ադրբեջան։ Ի ցույց դրված հիվանդ պատրանքները և թշնամական հրետորաբանությունը պետք է կտրականապես մերժվեն, գրել է խոսնակը։ Արցախի արտգործնախարարությունն է հայտարարություն տարածել, նշել, թե պաշտպանության բանակի մասին հորինելով և առաջ մղելով կեղծ խոսույթներ, Ադրբեջանն ըստ էության ժխտում է Արցախի ժողովրդի ինքնապաշտպանության անկախտելի իրավունքը և ձգտում է նրան զրկել սեփական անվտանգության ապահովման բոլոր միջոցներից և հնարավորություններից։ Արցախի արտգործնախարարությունից նշել են, թե Ադրբեջանի իշխանությունները շարունակում են հետևողականորեն մերժել առաջարկները Արցախ, այդ թվում Լաչինի միջանցք ուղարկել միջազգային փաստահավաք առաքելություն։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը հայտնել է, թե դիտորդները պարբերաբար այցելում են հայ-ադրբեջանական սահմանի հակամարտությունից ուժած շրջաններ, գնահատելու, թե հակամարտությունն ինչպես է ազդում իրենց առօրյա կյանքի վրա։ Մարդկային անվտանգության պարեկները Հայաստանում Եվրամիության առաքելության մանդատի առանցքային բաղադրիչն են, նպաստելով տեղի բնակչության անվտանգությանը, ասվում է զեկույցում։ Հայաստանը բարձր է գնահատում Միացյալ Նահանգների, Եվրամիության, Ֆրանսիայի, Գերմանիայի ջանքերը Հարավային Կովկասում խաղաղության, կայունության և անվտանգության հաստատման գործընթացում։ Թբիլիսիում ընթացող Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի քաղաքական հարցերի հանձնաժողովում այդ մասին հայտարարել է պատգամավոր Սոնա Ղազարյանը։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանն ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնակատար Նիլս Սքոթին։ Անդրադարձել են միջազգային կազմակերպությունների կողմից կառավարության ծրագրերին զուգահեռ իրականացվող զարգացման ծրագրերի ցանկալի ռազմավարությանն ու տրամաբանությանը։ Քննարկվել են համատեղ աշխատանքի ու համագործակցության հարցեր։ Տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քննարկվել է կուսակցության զարգացման ռազմավարությունը։
Փաստաբանները երրորդյա բողոքի ակցիական են, պահանջում են ոստիկանապետ Արամ Հովանիսյանի հրաժարականը։ Ոստիկանության բաժիններում փաստաբանների նկատմամբ բռնություններով պայմանավորված գործադուլը կայանալու է հուլիսի 11-ից 13-ը։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է գլխավոր դատախազությունն ընդդեմ Սամվել Մայրապետյանի և Գագիկ Աղաջանյանի գործի քննությունը, որով միջնորդել են Քոչարյանի մտերիմ գործարարից ու նրա գործընկերոջից բռնագանձել 5 միլիարդ 678 միլիոն դրամ։ Մի քանի միջնորդություններ քննարկելուց հետո նիստը հետաձգվել է մինչև հոկտեմբերի 10-ը։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ մահապործ կատարելու գործը դատարանում է։ Մեղադրյալը մարզի 23-ամյա Թորգոմ Ասատյանն է։ Դատախազության տվյալներով Ասատյանը ոտքի հարվածներով տապալել է Միրզոյանին։ 23-ամյա Մեղադրյալը փետրվարից կալանավորված է, չի ընդունում մեղադրանքը։ Սա Միրզոյանի նկատմամբ սպանության փորձ կատարելու առաջին մեղադրանքն է։ Եվս մեկ գործ էլ դատարանում է Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով, որով անցնում է 1 անձ։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Համացանցում հայտնվել են կադրեր, որտեղ երևում է, թե ինչպես են ռուս խաղաղապահները հեռացնում հայկական մասում բարձրացված ադրբեջանական դրոշը։ Արդյոք նկարահանումներն արվել են մինչև Հակարիի կամրջի մոտ հունիսի 15-ի միջադեպը, թե հետո դեռ հայտնի չէ։ Սումգայիթի դատարանը Ադրբեջանի կողմից մայիսին առևանգված երկու հայ զինծառայողներին դատապարտել է 11.5 տարվա ազատազրկման, դատախազությունը միջնորդել էր 12 տարվա համար։ Մայիսին առևանգված հայ զինծառայողներ Հարություն Հովակիմյանն ու Կարեն Ղազարյանն Ադրբեջանում մեղադրվում են սահմանապորինի հատելու և դիվերսիոն փորձի համար։ Ադրբեջանի արտգործնախարարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին մեղադրել է միջազգային հանրության շրջանում Ադրբեջանի մասին թյուր տպավորություն ստեղծելու մեջ։ Ըստ Ադրբեջանի ԱԳՆ-ի, եթե հայկական կողմն իսկապես շահագրգռված է խաղաղությամբ, ապա պետք է ոչ միայն խոսքով, այլև գործով հարգի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, անհապաղ դուրս բերի հայկական զինուժը Ադրբեջանի տարածքից։ Եգիպտոսի նախագահը կայցելի Թուրքիա, որտեղ կհանդիպի Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Ավելի վաղ պետությունները վերականգնել էին դիվանագիտական հարաբերությունները, այցը նախատեսված է հուլիսի 27-ին։ Թուրքիայի կենտրոնական հատվածում գտնվող Կայսերի նահանգի Թոմարզա շրջանում հայկական Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին փլուզման եզրին է։ Եկեղեցու տանիքին նկատելի են ճաքեր և կոտրված հատվածներ։ Եկեղեցին կառուցվել է 1837-ին, իսկ մինչև լքվելը որպես պահեստ, ապա կինոթատրոն է ծառայել։ Կիևում Վրաստանի դեսպանը հայտարարել է, որ Ուկրաինայի մայրաքաղաքը լքելու որոշումը վկայում է երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների մակարդակի իջեցման մասին։ Դրան հաջորդում է դիվանագիտական հարաբերությունների խզումը, ասել է դեսպանը։ Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հույս է հայտնել, որ ՆԱՏՕ-ի երկրները հուլիսի 11-ից 12-ը Վիլնյուսում կայանալի գագաթնաժողովում կպայմանավորվեն ավելացնել պաշտպանական ծախսերը և այդ ոլորտում ծախսել համախառը ներքին արդյունքի առնվազն 2%-ը։ Նա ընդգծել է, որ ՆԱՏՕ-ի անդամ բոլոր պետություններից ակնկալում է այդ պարտավորությունների կատարում։
Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Ջանետ Յելենը ժամանել է Պեկին Չինացի Պաշտոնյաների հետ քննարկելու երկու երկրների միջև լարված հարաբերությունները հարթելու տարբերակները։ Յելենն ասել է, որ նախագահ Ջո Բայդենը հանձնարարել է խորացնել շփումները երկու երկրների միջև։ Շվեդիայի դատարանը մեղավոր է ճանաչել Թուրքիայի քաղաքացուն քրդական բանվորական կուսակցության կողմից ահաբեկչության ֆինանսավորման փորձի համար։ Ազգությամբ քուրդ տղամարդը դատապարտվել է 4.5 տարվա ազատազրկման, իսկ ազատ արձակվելուց հետո նրան կարտակսեն։ Թուրքիան արգելափակում է Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին, սկանդինավյան երկրին մեղադրում է ահաբեկիչների ապաստան լինելու համար և Ստոկհոլմին կոչ անում արտահանձնել տասնյակ անձանց։ Վագներ մասնավոր ռազմական ընկերության հիմնադիր և ղեկավար Եվգենի Պրիգոժինը Բելարուսի տարածքում չէ։ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարել է, թե Պրիգոժինն այժմ Սանկտ Պետերբուրգում է։ Լուկաշենկոն նշել է նաև, որ վտանգ չի տեսնի, եթե վագներականները տեղափոխվեն Բելարուսի տարածք։ Ռուսաստանը որպես պատասխան միջոց Ֆինլանդիայից Ռուսաստանի դիվանագետների արտաքսման անցանկալի անձ է հայտարարել 9 ֆին դիվանագետների։ Ֆինլանդիայի դեսպանին ծանուցել են, որ փակելու են նաև Սանկտ Պետերբուրգում գտնվող գլխավոր հյուպատոսությունը։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը զրուցել է ուկրաինացի պաշտոնակից Օլեքսի Ռեզնիկովի հետ, այսօր կհայտարարվի օգնության նոր փաթեթի մասին։ Սպիտակ տան վարչակազմը պատրաստ է Ուկրաինային տրամադրել կասետային զինամթերք Նյու Յորք Թայմսի փոխանցմամբ, համապատասխան որոշումն առաջիկայում կհրապարակվի։ Կասետային զինամթերքը մարտագլխիկ է, ռումբ կամ հրետանային արկ, որը լիցքավորված է տարատեսակ պայթուցիկներով։ Կախովկայի հիդրոէլեկտրակայանի ամբարտակի պայթյունից 1 ամիս անց ջրամբարը վերածվել է չորացած ձկների գերեզմանոցի և գրեթե ցամաքել է։ Ուկրաինային պատկանող ջրամբարը, որն ընդարձակ լինելու պատճառով ծովեր կոչվում, գրեթե ցամաքել է։ Մինչ ուկրաինական Նիկոպոլ քաղաքի բնակիչներին բեռնատարներով են խմելու ջուր հասցնում, ուկրաինացի պաշտոնյաներն ահազանգում են, ռուսների ձեռքում հայտնված Զապարոժիայի ատոմակայանը կարող է աղետի գոտի դառնալ։ Փորձելու ենք գոյատևել փրկերներ երեխաներին, հուսանք, որ ատոմակայանի հետ ամեն ինչ լավ կլինի։ Խանութներում խմելու ջուրը սպառվել է, Մելանյան հույս ունի, որ միջուկային աղետը կշրջանցի իր երեխաներին։ Սակայն բնակիչների խոսքով հնարավոր միջուկային աղետը այնքան հրատապ չէ, որքան ստեղծված իրավիճակը։ Հունիսին Կախովկա հեքի ամբարտակի պայթյունը ոչ միայն տասնյակ մարդկանց մահվան պատճառ դարձավ, հեղեղեց քաղաքներ ու գյուղեր, այլ նաև գրեթե ջրազրկեց 100 հազարավոր բնակիչների։ Նիկոպոլի բնակիչ Մարինայի խոսքով պայթյունի հաջորդ օրն արդեն բոլորը խմելու ջուր էին փնտրում։ Ներկայում տեղի իշխանությունները բեռնատարներով խմելու ջուր են մատակարարում բնակիչների, բայց կենցաղում օգտագործելու ջուր դեռ չունեն։ Բնակիչներն ասում են, որ ցեխոտ անապատի վերածված ջրամբարի հարևանության բնկած այգիներում բերքն այլևս չի աճում։ Այգիները ջրելու ջուր չկա, տհաճ հոտն աներևակայելի ուժեղ է, շատ ձկներ են սատկել, այնտեղ հեռվում մեր ամենահայտնի ազգային պարկն էր, այնտեղ շատ կենդանիներ կային, թռչուններն էլ չվեցին։ Օլենայի և մյուսների ընկալմամբ միջուկային աղետի վտանգը չափազանց մեծ է։ 1986 թվականին Ուկրաինայի Չեռնոբիլի մոտ տեղի ունեցած միջուկային պայթյունը մթնոլորտ արտանետեց 400 անգամ ավելի շատ ռադիոակտիվ նյութ, քան երկրորդ աշխարհամարտի ժամանակ Ճապոնիայի Հիրոսիմայի ռմբակոծումը։ 100 հազարավոր մարդիկ տեղահանվել էին և մինչ օրս 2600 քառակուսի կիլոմետր տարածք անմարդաբնակ է։ Չնայած Չեռնոբիլի վթարի հետևանքով աճեց մահերի, հիվանդությունների ներառյալ մանկական քաղցկեղի քանակը, սակայն նման աղետի երկարաժամկետ հետևանքները մարդու առողջության վրա տակավին հստակ չեն։
Amerikai ձայն Վաշինգտոն. Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարել է, թե Ուկրաինան կանխագուշակել էր հակահարձակման դժվարությունները և դաշնակիցներին խնդրել հնարավորինս շուտ և շատ զենք տրամադրել, որպեսզի ռուսներին ժամանակ չտա պաշտպանությունն ուժեղացնելու համար։ Դնեպրոպետրովսկի շրջանի վարչակազմի ղեկավար Սերգեյ Լիսակը հաստատել է տեղեկությունները, որ մարզում Կամիկաձե անօթաչու թռչող սարքի հարձակման ժամանակ երկու մարդ է զոհվել։ Դրանցից մեկի բեկորներն ընկել են մայրուղով ընթացող մեքենայի վրա, շրջանի վրա 6 շահեդ է խոցվել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 232.900 ռուս զինվորի։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։